գեգեք, որ 3 Եվրատեսիլում հաղթեց մեր հայ մասնակիցը։ Տեղյակ եմ, շնորհավորում եմ, բայց ես չեմ լսել, ցավում եմ, չեմ լսել։ Հա, տեղյակ եմ։ Իհարկե։ Այո։ Հա, բավանց տեղյակ եմ։ Այո։ Իհարկե։ Այո։ Գոհ եք նրա ելույթից։ Շատ գոհ եմ, երկից իմ դուրս շատ եկավ իր երգը։ Շատ։ Շատ է դուր եկել։ Այո։ Շատ։ Միշտ։ Այո, հետևում էինք ու քվյարկել էինք տարբեր հեռախոսներով ու վստահ ենք, որ Հայաստանը հաղթելու է։ Դե, հա։ Ակնկալում էիք, որ կհաղթենք։ Ճիշտ ասած չէ։ Ինձ նաև Լեհաստանը երկու շատ դուր եկավ։ Չէինք ակնկալում կարպես։ Չէի սպասում։ Ճիշտ ասած սպասում էի, որ երևի առաջի 4 հորիզոնականում կլինի, բայց որ առաջին տեղում կլինի, չէ։ Ես իհարկե ճիշտ ասած սպասում էի, որովհետև ամենասիրուն, ամենաժամանակակից տենդենսներով զարգացած երգեր։ Իհարկե, ես հենց սկզբանե ասել էի, որ հաստատ Հայաստանը հաղթելու է Եվրոտեսիլում։ Այո, ես ակնկալում էի, որովհետև որ ասում էին, պետք է մտնենք ու բանանենք, անում էինք էլի ամենջով։ Անկասկած Մալենան փայլեց ելույթում։ Էլ որ երկրի ներկայացուցիչի երգն է ձեզ դուր եկել։ Մեկ էլ Բուլղարիան, Ֆրանսիան, մի փոքր Պոլանդի։ Ավելի շատ ես հավանել էի Մակեդոնիայինը, իրանց տենց աշխուժ էր։ Լեհաստանինը, մի քիչ էլ Ֆրանսիայինը։